Արցախում 2023 թվականի սեպտեմբերի 25-ին Ստեփանակերտ-Ասկերան ավտոճանապարհի մերձակայքում բենզինի պահեստի պայթյունի հետևանքով անհետ կորած անձանց ընտանիքները կստանան նույն աջակցությունը, ինչ պատերազմում անհետ կորածները։ Օրենսդրական նախագիծն ազգային ժողովում ներկայացրել է Արդարադատության նախարար Սրբուհի Գալյանը։ Նա հավելել է, ռազմական գործողությունների հետևանքով ստեղծված պայմաններում անհետ կորած անձանց մասին համապարփակ օրենսդրություն մինչ օրս չկա։ Նշենք, որ Արցախի բռնի հայաթափման օրերին բենզինի պահեստի պայթյունի հետևանքով 219 մարդ զոհվել է, 22-ը անհետ կորել, եւս 300-ը վիրավորվել։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը խորհրդարանական ընտրություններից հետո քաղաքացիական պայմանագրի մեծամասնություն ունենալու դեպքում նախընտրում է մնալ ներկայիս պաշտոնին։ Լրագրողների հետ ճեպազրույցում նա ասել է, թե կարծում է դա տրամաբանական է եւ որ որպես ազգային ժողովի նախագահ հաջողել է եւ հույս ունի կգնահատվի գործընկերների կողմից։ Հայաստանն առաջին անգամ ընդգրկվել է լրագրողներ ձերբակալող պետությունների ցանկում, նշվում է Եվրախորհրդի եւ դրա գործընկեր կազմակերպության լրագրողների անվտանգության պլատֆորմի հրապարակած տարեկան զեկույցում։ Դրանում նշվում է «Իմն եմ նիմի» փոդքասթի համահեղինակներ Վազգեն Սաղաթելյանի եւ Նարեկ Սամսոնյանի մասին։ Հայաստանից բացի հարևան Վրաստանում արձանագրվել է 1 լրագրողի ձերբակալություն, Ադրբեջանում 36, Թուրքիայում 24, Ռուսաստանում 58։ Հայ-իրանական սահմանով տարհանվել են Չինաստանի, Հայաստանի եւ Վրաստանի քաղաքացիներ, ինչպես նաեւ Իրանում աֆրիկյան երկրներից մեկին դեսպանատան աշխատակիցներ, տեղից հայտնել է Սպուտնիկ Արմենիայի թղթակիցը։ Ըստ աղբյուրի սահմանային անցակետում իրավիճակը հանգիստ է, երթևեկությունն իրականացվում է սովորական ռեժիմով։ Իրանից ավիափոխադրումները ժամանակավորապես դադարեցված են։ Մասկատ-Երևան թռիչքով Հայաստանը վերադարձել հանրապետության 15 քաղաքացի, հայտնում է արտգործնախարարությունը։ Նշվում է, որ Օմանում Հայաստանի դեսպանությունն աջակցություն է ցուցաբերել գործընթացների դյուրացման հարցում, այդ թվում սահմանի անցման, թռիչքների թույլտվության հետ կապված եւ օդանավակայանում։ Իսրայելը կոտրել է Թեհրանի գրեթե բոլոր ճանապարհային տեսախցիկների համակարգը Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեիին լրտեսելու համար։ Տելեգրաֆի աղբյուրների պնդմամբ իսրայելցի լրտեսները տարիներ են անցկացրել հսկելու Այաթոլլահի թիկնապահներին, մուտք գործելով Իրանի մայրաքաղաքի ճանապարհային տեսախցիկների ցանց։ Իսրայելական հետախուզության մի պաշտոնյա էլ Financial Times-ին ասել է, որ իրենց ծառայությունը Թեհրանը գիտեր, ինչպես Երուսաղեմը։ Իսրայելական բանակը հայտարարել է, որ Խամենեիի ոչնչացման գործողության ժամանակ ցերեկը, այլ ոչ թե գիշերային հարվածն է թույլ տվել Իսրայելին երկրորդ անգամ մարտավարական անակնկալի հասնել, չնայած Իրանի լուրջ պատրաստվածությանը։ 19-ամյա մարմնամարզիկ Համլետ Մանուկյանը ճանաչվել է Եվրոպայի տարվա լավագույն մարմնամարզիկ, հայտնում է Հայաստանի մարմնամարզության ֆեդերացիան։ Քվեարկության արդյունքում Մանուկյանը ստացել է ձայների 51%-ը։ Հայ մարզիկն առաջ է անցել սպորտային ակրոբատիկայի Եվրոպայի չեմպիոն ադրբեջանցի Թոֆիկ Ալիևից, որը հավաքել է ձայների 48%-ը։ Մրցանակին հավակնում էին նաև պորտուգալացի, շվեյցարացի եւ բրիտանացի մարմնամարզիկներ։